Ողջույն, եթերում քաղաքական շաբաթն է, որի ընթացքում իմ գործընկերներ Թաթուլ Հակոբյանի և Գայան Աբրամյանի հետ խոսենք կարևորագույն իրադարձությունների մասին։ Գործընկերներ, շաբաթը բավական լի էր իրադարձություններով, բայց առաջինը, որ կցանկանայի անդրադառնայինք, դա հայ-թուրքական հերթական գործընթացն է։ Սա կարելի ասել թվով երրորդ կամ չորրորդ գործընթացն է, որի մեջ մենք մտնում ենք Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակը, գրեթե յուրաքանչյուր իշխանության ժամանակ փորձեր եղել են, անգամ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ հայտնի նամակներով փոխանակումը, որը իհարկե այդ տեղից առաջ շարժվեց, բայց ամեն դեպքում եղավ եւ ամենալուրջ գործընթացը դա իհարկե Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին էր, 2009 թվականից Ցյուրիխյան հայտնի արձանագրությունները, որոնք էլի հանդիպեցին Թուրքիայի նախապայմաններին, այդ ժամանակ իհարկե փորձ կատարվեց բաժանել թուրքական, այսինքն ադրբեջանական և Ղարաբաղյան մեծ հաշվով օրակարգը հայ-թուրքական օրակարգի չստացվեց և նորից գործընթացը տապալվեց։ Հիմա ակնհայտ է, որ դրանք բաժանել չեն կարող, դրանք միմյանց հետ են գնալու և թուրքական կողմը հստակ հայտարարում է, որ որևէ գործողություն առանց Ադրբեջանի հետ քայլերի սինխրոնիզացիայի չի իրականացնելու։ Ստացվում է, որ մենք Թուրքիայի հետ խոսելու ենք նաև հայ-ադրբեջանական հիմնախնդիրների մասին, Ղարաբաղի մասին։ Ուզեն անդրադառնանք այս խնդրին, մենք ինչից ենք ավելի շատ խոսելու Թուրքիայի հետ, հայ-թուրքական գործընթացից, թե մենք խոսելու ենք հիմա Ղարաբաղյան հիմնախնդրից, եւ արդյոք այս գործընթացը ունի որևէ ապագա։ Երբ ներկայացնում էր Արշալույս, ես տեղափոխվել էի 18 թվական Բաթումի պայմանագրի 14 կետերն էի վերհիշում, որտեղ մի քանի կետեր վերաբերում են Ադրբեջանի։ Պատկերացնում եք 18 թվական նոր ստեղծվել են, հիմնադրվել են Հայաստանն ու Ադրբեջանը, թուրքերը, քեվաները, Օսմանյան կայսրությունն այն ժամանակ մեզ հրավիրել էր նաև հայ պատվիրակներին, որպեսզի մեզ հետ ստորագրի հաշտության և բարեկամության պայմանագիր և ստորագրեց, և այդ կետերից մի քանիսը վերաբերում են հենց Ադրբեջանի, նաև որտեղ բանի հետ, դաշնագրի հետ նաև կային բաներ, հավելվածներ, և այդ հավելվածների մի մեծ հատված վերաբերում էր հենց Ադրբեջանին, այսինքն այնտեղ, որ հայերը պետք է զորքերը դուրս բերեն Բաքվից, որտեղ այն ժամանակ հայկական զորք կար Բաքվում, մի խոսքով, այսինքն Թուրքիայի համար սա բան է, կապված է այս հարցերը իրար հետ, էլի սրա մասին որևէ խոսք չի կարող լինել։ Եվ երբ որ դու հասար Արշալույս մինչև բան Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, ես մի քիչ ավելի հետ տանը մինչև առաջին հանրապետություն, և մի հետաքրիր բան է նկատվում, հայկական իշխանությունները սովորաբար Թուրքիայի հետ բանակցում են այն ժամանակ, երբ որ պարտված ենք մենք լինում, այսինքն խորը գիտակցում, որ թուրքերի հետ պետք է խոսել, մեր մոտ գրեթե երբեք չի եղել։ Տեսեք, մենք գնացել ենք Բաթում ենք ստորագրել, որովհետև մեզ պարտադրել են 18 թվականին։ Մենք գնացել ենք 20 թվականին Ալեքսանդրապոլ ենք ստորագրել, ես հերթով այդ պայմանագրերով եմ էլի գալի, էլի որովհետև մեզ պարտադրել են։ 21 թվականին ենք գնացել, կարծ էլի մեզ պարտադրել են։ Հիմա Նիկոլ Փաշինյանը գնում է գործընթացի, որովհետև մեզ պարտադրում են։ Իհարկե, այստեղ մենք կարող ենք հիշել Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, ով փորձեց գործընթաց առաջ տանել, բայց դա հանդիպեց ոչ միայն Թուրքիայի նախապայմաններին, այլ նաև հանդիպեց մեծ հաշվով հայ քաղաքական մտքի դիմադրությանը, չհիշեցնեմ մեկ-մեկ, թե ինչ բառապաշար օգտագործվել, Ռոբերտ Քոչարյանի համար դա խնդիր չէր, ավելին ինքը հայոց ցեղասպանության հարցը բերեց արտաքին քաղաքական օրակարգ, մտածելով, որ ճնշում կբանեցնի Թուրքիայի նկատմամբ, բայց դրա դիմաց մենք ստացանք հանձնաժողովի առաջարկ, որը հետագայում արդեն ամրագրվեց Սերժ Սարգսյանի ժամանակ արձանագրություններում, և հիմա ունենք Նիկոլ Փաշինյան, բայց համաձայն եմ, որ ամենալրջագույն գործընթացը Սերժ Սարգսյանը ձեռնարկեց, և ցավալիորեն դա հանդիպեց էլի թուրքական կողմի բանին, պատին, բայց այստեղ մի կարևոր բան եմ ուզում նշել. Եթե Սերժ Սարգսյանը իրավամբ անկեղծ էր և ուզում էր, որպեսզի հայ-թուրքական հարաբերություններ կարգավորվեն, նա ուրիշ բան պիտի աներ, նա պիտի գնար Արցախում ստատուս քվոյի փոփոխության, ինչին չգնաց, ինչի դրանք հայկական կողմը, այս էր ամբողջը։ Այսինքն պետք էր Արցախից սկսել, ոչ թե… Ես չեմ ասում պետք էր սկսել, բայց եթե Սերժ Սարգսյանը կամ որևէ Հայաստանի ղեկավար ձգտում է, ուզում է կարգավորել Թուրքիայի հետ հարաբերությունները, այո, անխուսափելի է դա,
Da, ուղակի անխուսափել է, չես կարող, որտեվ թուրքերը դրում են նախապայման, կամ պետք է այնքան ուժեղ լինես, որպեսզի թուրքիային դու քո պայմանները թելադրես, իսկ ակնհայտորեն մենք այդքան ուժեղ չենք. Ցավոք, հիմա առավել եւս, այսինքն եթե 2009-ին մենք ինչ-որ օրակարգ կարող էինք առաջ մղել, հիմա առավել եւս ուղակի օրակարգ է։ Ընդհանրապես մի քանի շեշտադրում եմ ուզում անել, նախայն որ հիմա հանրային տիրույթում շատ այդպես որպես դիսկուրս շրջանառվում է, որ գնում ենք ընդհանրապես հայ-թուրքական հարաբերությունների հաշտեցման, գնում ենք բարելավման հարաբերությունների, ինչի այդպես չէ, մենք ընդամենը ուղիղ խոսելու փորձ է արվում, ինչը կարևոր է, եւ որևէ մեկը այդպես միամիտ չէ հասկանալու, որ այս գործընթացը պես իսկապես հաշտեցում է տանելու, ընդամենը ուղիղ խոսելու փորձ է, ինչը չափազանց կարևոր է, որտեւ եթե դու ինքդ ուղիղ չես խոսում դիմացինի հետ, քո փոխարեն խոսում են եւ խոսել են տարիներ շարունակ եւ առաջ են մղել իրենց օրակարգը, բայց շատ կարեւոր է նաեւ հասկանալ ինչ ենք խոսում, ինչ օրակարգով ենք խոսելու ու նաեւ ովքեր են խոսելու։ Մի հարց եւս ուզում եմ բարձրացնել այստեղ, ընդհանրապես հայ-թուրքական հարաբերությունները այս նոր ֆորմատի մեջ որքանով է այս ֆորմատը իրականում շատ այդպես իրապես ուղիղ խոսելու փորձ, հա, որովհետեւ հիմա մենք իսկապես կարևորում ենք այդ ուղիղ խոսելու եւ ուղիղ հարաբերություն հաստատելու հնարավորությունը, բայց դրան զուգահեռ կա 3+3, որն իրականում, հա, եթե այդպես շատ հստակ տեսնենք այդ քաղաքական կամ դիվանագիտական լեզվի ենթատեքստը, իրականում դա 3+3 չէ, այլ 1+1 է, որին մենք ուղղակի այդպես որպես կցորդ մտածենք այդ օրակարգի մեջ, իրականում այստեղ ռուս-թուրքական ֆորմատ է։ Թաթուլը երևի բոլորիցս լավ գիտի այդ ռուս-թուրքական ֆորմատի պատմական դասերը, որից մենք երբեք չենք շահել եւ որից մենք միշտ տուժած ենք ըստեյության եւ որպես մանրադրամ ենք դուրս եկել, եւ այստեղ ես մտավախությունն եմ, որ այս գործընթացը դրան է տանելու։ Ի վերջո մենք շատ բան չգիտենք, որովհետև ամեն ինչ կամ իմանում ենք ըստ էության հենց թուրքական ամբողջ այս օրակարգից, հա, այսինքն մեր Չավուշօղլուի հայտարարությունից, որ այդպես շատ բան, կարծես պատահական բյուջեի քննարկման ժամանակ խորհրդարանում ուղղակի ասված, որ այ մենք ունենալու ենք բանագնացներ, այդտեղից մենք նոր իմացանք, որ այսպիսի մի գործընթաց կա։ Եվ Հայաստանը նշանակեց բանագնաց։ Այո, եւ Հայաստանը նշանակեց բանագնաց։ Նույն կերպ իրենց հայտնի թերթերից մեկի, հայտնի բաղական լրագրող եւ սյունակագիր Չեթինի տվյալներով մենք տեսնում ենք, որ կա նաեւ գործընթաց եւ լինելու է ոչ միայն բանագնացներ, այլ նաև հանձնախումբ, որոնք որ պարիտետային մի տարբերակով 7-7 հոգի են լինելու, այնտեղ նաև ասվում է, թե մոտարապես ինչ ճանապարհային քարտ է գործելու, եւ դրանում բնականաբար այն ամենահիմնարար նախապայմանը արկա է, միջանցքի բացումը որպես երկրորդ փուլ, հա, այսինքն այնտեղ ճանապարհային քարտեզում, որը նշվում է լրագրողի Սյունում, տրվում է առաջին կետով չվերթների բացումը, որի մասին էլի արդեն հայտարարվեց Թուրքիայում եւ Թուրքիայի տրանսպորտի նախարարի կողմից, եւ հետո երկրորդ եւ ամենակարևոր փուլը նախանշվում է հենց Նախիջևանի միջանցքի բացումը, եւ երրորդը արդեն տնտեսական համագործակցության վերագործարկումը։ Սրանք բաներ են, որոնք իսկապես մտահոգիչ են, որովհետեւ մենք կարծես այդ օրակարգի մեջ մենք ինքներս օրակարգ չունենք, մենք ինքներս կամ չենք կարող այդ օրակարգը առաջ մղել, գոնե եթե ունենք անգամ մեր պատկերացրած ճանապարհային քարտեզը մեր շահերից բխող, մենք մտնում ենք մի օրակարգի մեջ, որը վստահ չէ, արդյոք այս պահին մեր շահերից է բխում թե ոչ։ Եթե որպեսզի հասկանանք շահերից է բխում թե ոչ, պետք է իմանանք, թե ինչ է քննարկվում, շատ լավ ասացիք, որ փակ է, եւ մենք իմանում ենք շատ հարցեր Թուրքիայից, այսինքն շատ տեղեկատվություն, եւ դրանից հետո հայկական կողմ ինչ-որ ռեակցիա է տալիս ու էլի փակվում է։ Տեսեք, երբ որ մինչև ուրեմն
պատերազմը եւ մինչեւ արտահերտ ընտրությունները շատերս էին քա իշխանության նաեւ քննադատում, որ այսպես շատ օնլայն ռեժիմով են փորձում աշխատել, չգիտեմ, Facebook-ով եւ այլ եւ այլ ինչ որ տեղեկատ, ահա շատ հաճախ այդ տեղեկատվությունը, որ հանրությանը մատուցվում էր տարբեր անկյուններից եւ տարբեր կենտրոններից, հակասական էր մեկ-մեկ գնում, չէ իր հասկանում այդ տեղեկատվական խառնաշփոթի մեջ, եւ հիմա իշխանությունը որոշեց ոչ թե համակարգել եւ ավելի ճիշտ կոմունիկացվել իր հասարակության մեջ, այլ ուղղակի փակել տեղեկատվությունը։ Այսինքն, եւ այդ փակելու մեջ մենք էլի դա բերում է նրան, որ ինչպես եղավ պատերազմի ժամանակ Արցախյան, մենք հակառակ կողմից ենք սկսում ստանալ տեղեկատվություն, թե այդ օրակարգում ընդհանրապես ինչ է կատարվում, ինչ են քննարկում։ Եվ կարծես այն ինչ ասում է Թուրքիայից, այստեղ դրա դիմաց ինչ-որ քայլեր են կատարում, հասկանում ես, որ չէ, ինչ-որ գործընթաց գնում է, եթե ասում էին չկա որևէ ուղիղ գործընթաց Թուրքիայի հետ, բայց պարզվում է կա, ինչ-որ բաներ են քննարկում, հանձնախմբեր են փորձում ձևավորել, ձևակերպել, եւ այստեղ պետք է հասկանալ իհարկե նաեւ միջնորդի կարիք կա թե չկա, որովհետեւ ուղիղ խոսել իհարկե կարևոր է Թուրքիայի հետ, բայց երբ դու պարտված ես, երբ դու փոքր ես եւ ունես իհարկե պոտենցիալների շատ մեծ տարբերություն կա, միջնորդը կարծում եմ պետք է, այլ հարցը ով պետք է լինի այդ միջնորդը, բայց միջնորդը պետք է, որը հնարավորություն կտա գոնե այդ պարտված վիճակում, այսինքն քո հակառակ կողմը չկարողանա այնքան ուժ բանեցնել քո վրա, որ ստիպի քեզ անել այն ամենը, ինչ որ ինքը ցանկանում է, որ դու անես։ Եվ այստեղ իհարկե շատ կարևոր է, բայց գիտենք, որ այսինքն Հայաստանը դիմել է Ռուսաստանին այս հարցում միջնորդության, չգիտեմ որքանով է աշխատում այդ միջնորդության մեխանիզմը հիմա, այսինքն Ռուսաստանը ինչ է անում, որովհետև post-factum դա անգամ Ամերիկայից հետո նոր Ռուսաստանը ողջունեց այս գործընթացը, որ կողմերը նշանակել են հատուկ բանագնացներ, եւ ես կուզեի, որ մենք նաեւ անդրադառնայինք բանագնացներին, որովհետև կարևոր է ով է խոսում։ Պարզ է, որ Հայաստանի կողմից նշանակվել է անձ, որը վայելում է քաղաքական իշխանության վստահությունը։ Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ այդ մարդը պետք է խոսի, հա, վարչապետը, բայց որ տեսնում ենք ով է նշանակվել Թուրքիայի կողմից, իհարկե այն էլ է վայելում Էրդողանի այսպես անվերապահ աջակցությունը, նաև ինչ որ ընտանեկան կապերի մեջ են իրար հետ, բայց կոմպետենցիայի տեսանկյունից, պրոֆեսիոնալիզմի տեսանկյունից լրիվ ուրիշ մարդ է, լրիվ ուրիշ, չգիտեմ, ծանրակշիռ դիվանագետ է, եւ այստեղ պետք է հասկանանք, թե ինչպես ենք խոսում։ Նայեք, միջև հարցին պատասխանել արշալուզ, ես կարծում եմ, ուզում եմ ասել հետեւյալը. Ինձ այնքան էլ չի հետաքրքրում օրակարգը, որտեղ ես գիտեմ ինչ օրակարգ կա դրված սեղանին, այսինքն օրակարգը հայերն ու թուրքերը իրարից թաքցնելու շատ բան չունեն, եթե իհարկե քաղաքականության մեջ չենք խաղում, էլ եթե անկեղծ ենք, մենք գիտենք թուրքերն ինչ են ուզում մեզանից, մենք էլ գիտենք իրանք ինչ են ուզում, այնպես որ օրակարգը հայտնի է, ինձ ուրիշ բան է հետաքրքրում, գինը, ինչ գին ենք վճարելու, ամենակարևորը գինն է, թե դու ինչ գին ես պատրաստ ես արդյոք գին վճարելու։ Եվ էլի, երբ որ մենք խոսում ենք բանի միջնորդի մասին, այս պարագայում ես համարում եմ, որ միջնորդը բրոկեր է, միջնորդը իր փայն տանում է, եւ միշտ ես կողմնակից եմ, որ միջնորդ չլինի։ Ես հասկանում եմ, ինչ խեղճու կրակ վիճակում ենք մենք հայտնվել, եթե մենք Արցախում հաղթած ժամանակ մենք գլուխներս բարձր, արժանապատվոր են, կարող են գնալ Թուրքիի հետ խոսել։ Հիմա ես պատկերացնում եմ իրոք մեր բանագնացի վիճակը, թե ինչ ծանր վիճակում է հայտնվելու։ Եվ միչև էլի բանագնացին անդրադառնալը, թույլ տվեք հիշեցնել, թե մենք ինչ հայտնի դիվանագետներ են գործուղել Թուրքիայի հետ բանակցություններում։ Ինչու է սա կարևորում, որովհետև էլի կարևոր է անշուշտ անձը ով է։ Այո, պարոն Ռուբինյանը չունի դիվանագիտական անցյալ, չունի քաղաքական պատմության բավականին փորձ, Թուրքիան չգիտի, վստահ եմ թուրքերն էլ չգիտի, հազար բան կա, որ ինքը ինչու չպիտի լիներ այդ բանում, հա, այդ բանագնացը, բայց ուրիշ կողմից են մոտենում, իսկ կար մեկը, որը համաձայն էր այդ բերրի տակ մտնելու։ Օրինակ 1920 թվականին, երբ որ մեզ պարտադրում էին Ալեքսանդրապոլի պայմանագիրը, այդ տխրահարճակ, որևէ մեկը չէր ուզում գնալ բանակցել, էլի Խատիսյանն ասեց, լավ, ես կգնամ Թուրքիայի հետ կխոսեմ, այսինքն դա այնքան ծանր բեռ է, այսինքն դա հաճելի բան չի, էլի, նույնիսկ հաղթած ժամանակ Արցախում, երբ որ մենք Թուրքիայի հետ խոսում էինք, այն ժամանակվա խոսացողները արժանանում էին ազգի դավաճանի պիտակին, ասում էին, դուք գնում եք Թուրքիայի հետ, այդ ինչեր եք խոսում, ծախում եք հայ դատը, ծախում հայոց ցեղասպանությունն եք ուրանում եւ այլն եւ այլն, դուք պատկերացրեք հիմա ինչ վիճակում է հայտնվելու այդ մարդը։ Ինչու Խատիսյանի անունը տվեցի, 18 թվականին մենք
թուրքերի հետ բանակցելու համար նշանակեցինք այդ ժամանակվա ամենահայտնի քաղաքական երկու ուժերի ամենահայտնի դեմքերին. Երկուսը դաշնակցությունից, մեկը Խատիսյանն էր, որը ոչ միայն հայկական աշխարհում, ինքը ցարական Ռուսաստան, Ռոմանովներ Ռուսաստանում հայտնի անձնավորություն էր, եւ Քաջազնին։ Եւ երրորդը նշանակեցինք ընդդիմադիր արդեն ժողովրդական կուսակցությունից Միքայել Պապաջանյանին, այսինքն երեք ամենաուժեղ դիվանագետների, բայց նրանք ինչ բերեցին? Բաթումի պայմանագիր, 10,000 քառակուսի կիլոմետրանոց Հայաստան և հայ-թուրքական սահմանը անցնում էր Նորագավիթի կայարանով, այսինքն, եթե Վրացյանի խոսքերն ասեմ, թուրքերը թնդանոթները դրեցին Նորագավիթում Մասիսում և փողերը ուղղեցին դեպի նորանկախ Հայաստանի մայրաքաղաք, այստեղով էր անցնում սահմանը, ես նրանով ուզում եմ ցույց տալ, որ երբ որ դու թույլ ես, անգամ կարևոր չի, թե բանակնացդ ուժեղ է, թե ուժեղ չէ, թույլ, հիմա այդ վիճակում ենք մենք, նույնը 20 թվականին, մենք մեր լավագույն էլի դիվանագետին ուղարկեցինք, բայց ինչ, լավ փաստաթուղթ մեզ բերել, չէ։ Թաթուլ, իսկ չենք կարող բացառել, որ եթե ասենք Խաթիսյանը չլիներ, Քաջազնունին չլիներ, մենք դա էլ չէինք ունենա, այսինքն այս տեսանկյունից ևս պիտի դիտարկենք, ես նաև հետևյալ վերնագրով, Բաթումից մի ամաչեք, որովհետև եթե այդ մարդիկ չգնային, չստորագրեին, մենք կարող է Հայաստան չունենայինք, կարող է այս մնացած Հայաստանի մասն էլ կծվեր, ասենք Վրաստանին օրինակ, հա, կամ Ադրբեջանին, ինչպես հայկական գավառների մի մասը կծվեց Ադրբեջանին, ես դա չեմ կասկածի տակ դնում, էլի, բացառապես, ավելին ես համարում եմ, որ այդ մարդիկ խիզախ մարդիկ էին, որոնք, և Զորավար Անդրանիկը օրինակ, Բաթումի պայմանագիրը ստորագրողներին ասում էր դավաճաններ, ուղղակի հենց այդպես, դուք դավաճաններ եք, դրա համար ինքը Հայաստանում չմնաց, բայց դուք պատկերացրեք այդ մարդիկ չգնային, չստորագրեին, պատկերացրեք էլի 20 թվականին Խատիսյան իր պատվիրակությամբ չգնար Ալեքսանդրապոլ, այդ օրվա Հայաստանի ամենամեծ քաղաք, և Կարաբեքիրի հետ չստորագրել, չստիպված դնել, չստորագրել, 21 թվականին ես էլ ասեմ Արշալույս, մենք ուղարկեցինք էլի մեր լավագույն դիվանագետներին, արտգործնախարարին ուղարկեցինք, Ասքանազ Մռավյանին և Փողոս Մակինցյանին, կարս ուղարկեցինք, ուզում եմ ասել, այո, կարևոր է բանագնացի, և լավ կլներ, որ այսօրվա մեր բանակնացը, այո, թուրքերեն իմանար, թուրքյան իմանար, դիվանագիտական փորձ ունենար, բանակցելու կարողություն, այդ ամեն ինչ չափազանց կարևոր էր, բայց նաև ուզում եմ ասել, որ պետությունը հիմա մենք 1991 թվականից ի վեր մենք թուլության ամենացածր կետի վրա ենք։ Այդ ամեն ինչը ընդունելով, Թաթուլ, ինչ ասում եք, իհարկե շատ կարևոր է երկրիդ պոտենցիալը, ինչքան զորք ունես, զենք ունես, չգիտեմ, բանակդ որքանով պատրաստված, ընդհանրապես ինչպես ես ապահովում քո անվտանգությունը, այդ շատ կարևոր է իհարկե, ոտքերիդ վրա որքանով ես պինդ կանգնած, բայց ես որ բարձրացեցի բանակցողի խնդիրը, ինչի, սա խոսում է հետևյալ բանի մասին, տեսեք, երբ արտաքին գործերի նախարար նշանակվեց ընտրություններից հետո, ոչ դիվանագետ, բանակցող է նշանակվում շատ կարևորագույն հարցով, էլի ոչ դիվանագիտական ապարատից, սա խոսում է միատ շատ կարևոր խնդրի մասին, քաղաքական իշխանության և դիվանագիտական ապարատի միջև, չգիտեմ, անդունդի, անջրպետի, անվստահության խնդիրների մասին, այսինքն այստեղ ունենք նաև հայ-թուրքական հարաբերություններից բացի, նաև ունենք երկրի ներսում շատ լուրջ էլիտար, էլիտաների միջև կամ գերատեսչությունների միջև դերևս պահպանվող անվստահություն։ Ես չեմ ասի դա այդքան էլ գուցե գերատեսչական, միջ գերատեսչական խնդիր չէ, որքան իսկապես պատասխանատվություն վերցնելու, ոչ քաղաքական մարդիկ և դիվանագետների շատ շատերը պարզապես չէին ուզում վերցնել պատասխանատվություն այս ծանր փուլում, որովհետև հասկանում էին, որ ստիպված են լինելու ստորագրել ինչ-որ փաստաթղթերի տակ, որի համար կրելու են այդ դավաճան պիտակը։ Իմիջայլոց ես ուզում եմ անդրադառնալ Արշալույսին, ասացին, որ հիմա ամեն ինչ կարծես փակ է արվում, փակ դռների հետևում է արվում, ի տարբերություն նրա ինչ-որ խոստացվել էր ընդհանրապես տարիներ շարունակ, ինչու, որովհետև նաև հիշեցրեցիք Քոչարյանի նամակը, հիմա ես ուզում եմ ասել, որ այն նամակը, այն բովանդակությամբ և այն բառապաշարով, որ 2005 թվականին հղվել էր Էրդողանին, եթե այդպիսի նամակ, այդպիսի բառապաշարով, այդպիսի առաջարկով հղվեր հիմա, ամենավերջին դավաճանի և չգիտեմ թրքամետ, թրքասեր այդ բոլոր այդ էպիտետները, որ հիմա շրջանառվում են ամբողջ քաղաքական ընդդիմության շրջանակում,
Ուղակի օրեն թափվել էր լրատվամիջոցներից դուրս անընդհատ բոլորի նկատմամբ։ Ուրիշ բան ասեմ, դուք կարծեք Վիկիլիքսի փաստաթղթերից մեկը ի լրումը նկարանեի, որտեղ Հայաստանի թիվ 1 դիվանագետը ասում է, ուրեմն, այս բանին ուշադրություն մի դարձրեք ցեղասպանության ճանաչման հարցին, թող հայ-թուրքական հարաբերությունները կարգավորվի, ես կթռնեմ առաջին իսկ օթանավով Միացյալ Նահանգներ եւ հայկական լոբիին կասեմ, որ հայոց ցեղասպանությունը չճանաչվի։ Դուք պատկերացնում եք, այդ հարցը չդրվի քննարկման։ Այո, իսկ հիմա այս պրոցեսում երբ իսկապես Հայաստանը կարծես իսկապես պատմականորեն, հա, 100-ամյակի կտրվածքով անգամ ամենածանր վիճակում է, ցանկացած փորձ իսկապես այս սարսափելի թիրախավորվում են եւ դրա համար է, որ նաեւ նմանատիպ նաև քաղաքական անձեր են վերցնում այդ պատասխանատվությունը։ Բայց ուզում եմ առադառնալ ևս մեկ հարցի հայ-թուրքական հարաբերությունների այս ամբողջ պրոցեսին, որքանով սա այնուամենայնիվ ծուղակ չէ եւ որքանով մենք չենք մտնում այդ օրակարգի մեջ, ոչ մեր շահերից բխող օրակարգի մեջ, նկատում եմ, դիտարկելով այդ ոչ թե Էրդողանի, այլ Ալիևի պահվածքը։ Էրդողանը հանրային դիրույթում շատ ավելի հավասարակշիռ է այս առումով պահում իրեն։ Այսօր Ալիևը, գիտեք, որ իր ծննդյան օրը նշել է Հադրութում, այնտեղից էլի հոխորտանքներ հղելով նաև տարածքային ամբողջականության խախտման տեսանկյունից եւ այլն, բայց օրեր առաջ իսպանական լրատվամիջոցներին տված հարցազրույցից եմ մի պահ ուզում մեջ բերել, որ թվում է, թե ըստ էության անում ենք այն, ինչ իրենք ուզում են։ Կարևորը, որ Հայաստանի կառավարությունը գնա հարաբերությունների կարգավորման, առաջնորդի հանրային կարծիքը եւ համոզի, որ Հայաստանի համար զարգացման միակ ճանապարհը Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումն է։ Հայաստանը պետք է դառնա նորմալ հարևան եւ զերծ մնա տարածքային պահանջներից։ Նու վերջին նախադասությունը հասկանալի է, դա միշտ է իրենց մոտ եղել, բայց սա գոնե մեզ պետք է հուշի, որ սա իրենց օրակարգն է եւ արդյոք այս փուլում մենք պետք է ուղղակիորեն այդպես ամբողջապես մտնենք դրա մեջ, թե ոչ։ Դե պետք է նա հասկանանք մենք ինչի ենք ունակ եւ ինչ տարբերակներ ունենք։ Ես այստեղ կնշեմ մի քանի տարբերակներ, հավանական տարբերակներ կամ հիպոթետիկ տարբերակներ, բայց միչեւ դրան անդրադառնալը քանի չեմ մոռացել։ Երբ մենք խոսում ենք մեր դիվանագետների այս վիճակի մասին, այդ խզման մասին, մի ուրիշ բան, որ հայկական մամուլում գրեթե չի լուսաբանվում, եւ ես օգտագործեմ առիթը եւ ասեմ. Դուք գիտեք, որ դրսում աշխատող մեր դիվանագետները չեն կարողանում հանրային միջոցառումների մասնակցել, որովհետեւ մեր դեսպանները ուր գնում են, նրանց դեմ տեղական հայկական կառույցները ցույցեր են անում, խոչընդոտում են։ Հիմա ես չեմ ասում լավ են անում կամ վատ են անում։ Դուք պատկերացրեք հայ դիվանագիտության վիճակը։ Հայ դիվանագետներ, ես կոնկրետ անուններով կարող եմ նաև նշել, կոնկրետ միջոցառումներ, մարդիկ չեն կարողանում գնալ միջոցառման։ Այսինքն հայկական կառույցները, որոշակի կառույցներ խոչընդոտում են այդ աշխատանքը։ Ես ուզում եմ ցույց տալ այն դժվարությունը, որում հայտնվել են մեր դիվանագետները։ Հիմա մենք ի՞նչ տարբերակներ ունենք, եկեք քննարկենք, հասկանանք, որովհետև հայերը քննարկման փոխարեն միշտ սիրում են երազել։ Եկեք քննարկենք։ Տարբերակ առաջին, ամենալավատեսական տարբերակն եմ ասում, սկսենք ամենալավատեսականից։ Առաջ մենք ի՞նչ ենք անում, մենք ուրեմն ատամները սեղմում ենք, ուրեմն հաշտվում ենք ժամանակավորապես այս վիճակի հետ, սկսում ենք աշխատել, երկիրը ոտքի կանգնեցնել, բանակը ոտքի բերել, ինչպես Ադրբեջանը արեց 94 թվականից հետո, եւ ռևանշի ենք հասնում։ Սա առաջին տարբերակն է։ Իհարկե այստեղ հարցեր կան։ Մենք կարող ենք ռևանշի հասնել, մենք կարող ենք զարգանալ, մենք կարող ենք հաղթել Թուրքիան եւ Ադրբեջանին, բայց դրանք ենթա տարբերակներ, բայց տարբերակ մեկ է, որ առաջին տարբերակը սա եմ ես նշում, որ տարբերակ է, որ արժի քննարկել։ Իրատեսական է, թե չէ, մի կողմ եմ դնում։ Այսինքն մենք ուրեմն երեսանց համակերպում ենք այս վիճակին, բայց խորքում ասում ենք, չէ, մենք պետք է ռևանշի հասնենք, մենք պետք է փոխենք ստատուս քվոն։ Տարբերակ երկրորդ, որևէ բան չի փոխվում, այս վիճակը շարունակվում է, եւ Հայաստանը, ինչպես հաղթած վիճակում էր
30 տարի շրջափակման մեջ, հիմա էլ մի 30-40-50 տարի շրջափակման մեջ է մնում պարտված վիճակում։ Ով է ասել, որ հնարավոր չի, դա էլ հնարավոր տարբերակ է։ Այսինքն Թուրքիան ու Ադրբեջանը սահմանը չեն բացում, և մենք շարունակում ենք այս ձևով ապրել։ Տարբերակ երրորդ, հայ ժողովրդի մի հատված մտածում է, որ գիտեք ինչ կա, չէ էլի։ Ու սա տեղի ունեցել Կարսի անկումից հետո, 1920 թվականից հետո, ու նմանությունները այնքան շատ են, որ ինձ տանում են անդադար 1920 թվական։ Մեր ժողովուրդը տեսնում է, որ չէ, մենք չենք կարողանում անկախություն պահել, և ինչքան էլ որ մենք ասենք, որ թուրք բոլշևիկյան դավադրության արդյունքում խորտակվեց Հայաստանի Հանրապետությունը, այնուամենայնիվ Հայաստանում իշխանությունը փոխանցվել է խաղաղ ճարապարով, որևէ ապստամբություն չի եղել։ Հանգիստ իշխանությունը, հայ հեղափոխական դաշնակցությունը բյուրոյի որոշումով փոխանցել է Բաքվի, Բաքվում ձևավորված և Հայաստան, Իջևանով Հայաստան եկած հայ հեղկոմին, Իջևանն էլ է, չէ՞, հետաքրքիր էս էս մեր էս խոսակցության մեջ փոխանցել է հայ հեղկոմին։ Հիմա եւ այդ ժամանակ արդեն Հայաստանում, եւ էլի Սիմոն Վրացյանի բառերն եմ ուզում հիշեցնեմ, ասում է, հայերի բացարձակապես բան չէին անում, որ անկախությունը կորցրել են։ Միայն ասում է, որոշ արևմտահայեր էին, որոնք ողբում էին, մնացար հայ ժողովուրդը Հայաստանի մտածում էր, որ դե լավ ռուսները եկան, ցորեն էլ կտան, հացն էլ կտան։ Բայց հիմա ամենացավալին, որ հիմա եւս այդպես է։ Դա եմ ասում։ Այսինքն երբ որ խոսում են երկու տարբերակ, դա եմ նշում։ Այսինքն մենք ինչ որ մյութենական, ինչ որ բանի մեջ ենք մտնում Ռուսաստանի հետ։ Դա մեզ պետք է։ Ես կարծում եմ դրանից մենք պետք է խուսափենք, եւ մենք պետք է անենք հնարավորը, որպեսզի Հայաստանը պահի իր անկախությունը, ինքնիշխանությունը, պետականությունը։ Եվ իհարկե կարող եմ նաեւ շատ ավելի վատ տարբերակ նշել, բայց չեմ ուզում այդ տարբերակը նշեմ, այդ տարբերակներն էլ թող իրանց համար մտածեն մեզ դիտողները։ Այսինքն մենք պետք է հասկանանք ինչ հնարավորություններ ունենք։ Գուցե ունենք այլ հնարավորություն, թող ասեն, թող քննարկեն, ես չգիտեմ, բայց փաստ է, որ Նիկոլ Փաշինյանը գործընթացի մեջ է մտել, պարտադրված, իր կամքով չէ, ստիպված, որովհետև այլ ընտրանքը հավանաբար տեսնում է ավելի մեծ աղետ։ Այո, լավորի չէ, որ մենք այս գործընթացի մեջ ենք, և այստեղ ինձ թվում է, ոչ թե պետք է Հայաստանի իշխանությունները մտածում են ոչ թե նրա մասին, որ արժի մտնել թե չէ, այլ մտածում են մտնենք, բայց հնարավորինս քիչ կորցնելու, այսպես նկատառումով, հա, որովհետև Հայաստանը երբեք չի դիտարկել 3+3 ֆորմատի մեջ ինչ որ ձև խոսելու։ Գուցե ուրեմն Արցախյան պատերազմի այդ տրիումֆի ժամանակ կարող է ինչ որ նման առաջարկներ լինեին եւ մտածեն եւ այլն, հիմա հատկապես, հա, դժվար էր պատկերացնել, որ կմտնենք, բայց մտել ենք, որովհետև այլ տարբերակ չկա, այսինքն այլ տարբերակը դրանից դուրս մնալն է և քեզ այնտեղ քննարկելն է։ Իհարկե, և դա չայրած փոքրագույնն էր, ես ի դեպ ասեմ, դրան դեմ չեմ, որովհետև դա լավ տարբերակ չէ, իհարկե, լավ ֆորմատ չի, բայց միակ հնարավորն է սպային։ Այսինքն ինչ անենք, մենք էլի վիզներս ծռեինք ու անընդհատ Մոսկվայից հարցնեինք, ասենք ինչ եք քննարկել, գոնե չիմանանք հիվանդին ինչ են ուզում անեն։ Հիվանդին ինչ են ուզում անեն։ Իսկապես մենք տարբերակ չունենք։ Բացի դրանից, տեսեք, մենք եկել ենք, հասել ենք նրան, որ Հայաստանը, մենք քննարկում ենք Հայաստանի տարածքային ամբողջականության խնդիրը, որի վերջին 24-25 տարում նման խնդիր չենք քննարկել։ Հայաստանը դիմում է այլ պետությունների, որպեսզի պաշտպանի իր տարածքային ամբողջականությունը, եւ այդ պետություններից ամենագլխավորը եւ մեկը այդ 3+3 ֆորմատի առաջարկին համաձայնվողն է, հա, այսինքն այդ առումով մտածել, որ չէ, մենք չենք մասնակցում այդ ֆորմատին, դու գնացեք Թուրքիայի հետ քննարկեք այն, ինչ որ ուզում եք քննարկել, մի քիչ դժվար է։ Այսինքն քաղաքական իրողությունները մեկ բան է մեր ցանկությունները, բայց մեկ այլ բան է ընդհանրապես քաղաքական իրողությունների մեջ աշխատելը, երբ որ քեզ գրեթե, ուրեմն այսպես, մշտական ռեժիմում ստիպում են ինչ որ գործողություններ անել։ Ես վստահ եմ, կարող լինեն իրավիճակներ, որ անգամ չթողնեն հանգիստ մտածել, հա, որովհետև միշտ իմպուլսները կան, այ սա, սրանից հետո սա եւ այլ։ Մենք կարծում ենք, որ երբեմն էլ նաեւ, դե գիտեք ինչ, կմտնենք այդ գործընթացի մեջ, դե երկար կտևի, կմանյովրենք եւ այլ եւ այլ, չէ, կարծում եմ այս գործընթացները բավական արագ են ընթանալու։ Այո, բայց մի լավատեսական բան եմ ուզում ասել, Բրյուսելյան հանդիպումից հետո, որ կարող է նաեւ ազդել այս պրոցեսի վրա, որովհետև վստահ եմ Թուրքիայի հիմնական ըստեյության նախապայմանը
լինելու է միջանցքի հարցը, իհարկե իրենց հիմնական նախապայմանը իրենց էմոցիոնալ տեսանկյունից, նաև քաղաքական տեսանկյունից ցեղասպանության հարցի, ճանաչման, գործընթացի, խաթարումն է, ընդհանրապես այդ հարցի մոռացումն է եւ այլն, բայց կարծում եմ հստակ որպես փաստաթուղթ դրվելու է մեր առաջ միջանցքի հարցը, բայց Բրյուսելում մենք տեսանք, որ հստակ հայտարարություն արվեց եւ այդտեղ որոշակի հետընթաց արվեց Ալիևի կողմից, որ մենք ունենում ենք երկատգից միջազգայինորեն ընդունված բոլոր չափորոշիչներին համաձայն, ինչ ընդհանրում է նաեւ անցակետերով եւ այլն, եթե այնտեղ լինում են անցակետ, ապա ճանապարհը չի կարող չունենալ անցակետ, հա, այսինքն ապա ճանապարհը չի կարող չունենալ տվյալ երկրի գործող օրենքին համապատասխան տարբեր գործընթացներ, ինչը ենթադրում է, որ այստեղ գուցե նաև ոչ միայն մեր կողմից, որտեղ մենք այդ ճնշում գործադրելու որևէ քաղաքական հնարավորություն եւ ռեսուրս չունենք, բայց միջազգային դերակատարների կողմից կարող է կամ գուցե կարողանանք այդ դերակատարներին որոշակիորեն ուղղորդել այդ ճնշումը գործադրելու։ Թուրքիան միայն այդ նախապայմանը չի առաջտանելու, նայեք միջանցքի հարցը եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի համար ես վստահ եմ, նրանք այս հարցում անգլերենով ասած win-win վիճակում են։ Այո։ Իրանք ինչ են անում, շատ պարզ է էլի այս խաղը, որ իրենք տանում են։ Իրենք փորձում են միջև վերջ Հայաստանից ստանալ միջանցքի բանը, միջանցքի բան, եթե կլինի, կլինի, չի լինի, թող ճանապարհ լինի։ Բացի դա, ուրիշ բան իրենք կանեն։ Իրենք հաջորդ 5 տարին, 3.5 տարի հետո, երբ որ մանդատի հարցը լինի, չէ՞, իրենք ռուսներին ասելու են, ասեն, տեսեք, մեզ չտվեցին միջազգ, դրա համար չեն երկարացվում։ Այսինքն, իրենք անելու են այնպես, որ Ռուսաստանը նաև մեզ պարտադրի, որ համոզվենք, որպեսզի միջանցք տանք։ Այսինքն Ադրբեջանն ու Թուրքիան էս իմաստով, բայց այստեղ այս դեպքում եւ ընդհանրապես, եթե նոեմբերի 9-ի փաստաթղթից ենք ելնում եւ մեր ելակետը որպես այդպեսին, նաեւ քննարկման ելակետը որպես այդպեսին դա է, իսկ դա է ըստ էության այս պահին դրված փաստաթուղթը, դա ռուսների խնդիրն է, այսինքն նոեմբերի 9-ի փաստաթղթում հստակ գրված է, որ ճանապարհի վերահսկողությունը իրականացվելու է ՀՀՍ-ի կողմից, այսինքն սա ըստ էության, եթե շատ անկեղծ լինենք, սա ռուսական միջանցք է, ռուսական վերահսկողությամբ, եւ այնտեղ ժամկետ նաեւ չկա նշված, հա, այսինքն եթե խաղապահների դեպքում ժամկետը հստակ նշված, այստեղ ժամկետը էլ չկա, այսինքն այս դեպքում սա իրենց բանակցելու հարցն է լինելու, եւ ինչ որտեղ շատ գուցե դրական է մեզ համար այն առումով, որ իրենց շահից է բխում։ Մյուս նախապայմանները, ես կարծում եմ, որ նրանք էլի առաջ են տանելու հստակ ճանաչել ժամանակակից Թուրքիայի սահմանները, այսինքն ճանաչել, վերահաստատել Կարսի պայմանագիրը, ինչը ի դեպ անուղակի ձևով արձանագրված է նաև ֆուտբոլային դիվանագիտության արդյունքում ծնված երկու պրոտոկոլներում, ճիշտ է, անուղակի ձևով, այսինքն այնպես է նշված, որ կողմերի համար երես փրկելու ձև լինի, բայց իրականում դա է, ինչպես նաև հայոց ցեղասպանության հարցն է կասկածի տակ դրվելու, ինչը նույնպես կրկնում եմ, կա հենց էլի այդ նույն արձանագրություններում միջկառավարական հանձնաժողով անունով, որտեղ ասում է, որ պետք է ուրեմն ձևավորվեն երկու կողմերից եւ այլ երրորդ կողմից հետազոտողներ, այսպես ասենք, հիմա դա հստակ պատմաբանների հանձնաժողով չի անունը դրված, բայց էությունը դա է, եւ այստեղ ես կարծում եմ, մենք կոպտագույն սխալ ենք թույլ տվել 2005 թվականին հենց այդ նամակով, Ռոբերտ Քոչարյանի հայտնի նամակով, որտեղ մենք առաջարկում ենք, որ եկեք միջկառավարական, այո, որովհետև այնտեղից առաջարկում է պատմաբանների հանձնաժողով ստեղծել, այսինքն սա տարավ նրան, որ այսինքն հայոց ցեղասպանության հարցը օրակարգ բերելը տարավ նրան, որ մենք ստանում ենք պատմաբանների հանձնաժողով, հիմա ես կրկնում եմ, որ պետք է այս հարցում շատ զգուշ լինել, շատ զգուշ լինել, մի կողմից տեսեք Քոչարյանի իշխանությունը հայոց ցեղասպանության հարցը ՄԱԿ-ի ամբիոնից 98 թվականին առաջին անգամ բերեց օրակարգ, որին հետևեց մի շարք երկրների ճանաչում, ճիշտ է, միջև էլ օրակարգ չլինելու դեպքում էլ երկրները ճանաչում էին, օրինակ նույն Ռուսաստանը ճանաչեց դրանից առաջ, Լիբանանը ճանաչել է, նույնիսկ խորհրդային Հայաստանի ժամանակ են ճանաչել, բայց այդ ժամանակ իրոք ճանաչումներն ավելացան, բայց մյուս կողմից նրանք
Ասում էին, որ եթե Թուրքիան սահմանը բացի, դիվանագիտական հարաբերություններ հաստատի, մենք ինքներս հայերս կգնանք Ամերիկային կասենք, որ մի ճանաչեք հայոց ցեղասպանության հարց օրակարգից այն, հասկանում եք ինչ խաղի մեջ ենք մենք մտել, ինչ անազնիվ բանի մեջ, ու մեզ թվում էր, որ մենք կարող ենք դրանով Թուրքիայի վրա ճնշում գործադրել. Ես կարծում եմ, որ ավելի ճիշտ կլիներ, որ մենք ունենայինք հետևյալ դիրքորոշումը այս հարցում. Որ մեզ համար կասկած չկա, որ դա ցեղասպանություն է, որևիցե ձևով քննարկման մեջ չենք մտնում, որևէ հանձնաժողով մեզ պետք չի, դուք ինչ ուզում եք մտածեք այս մասին։ Ի վերջո մենք հայերս գիտենք, չէ՞, մեզ այդ ինչ է տեղի ունեցել։ Տեղի ունեցել հայոց ցեղասպանություն, Թուրքիան չի ճանաչում, դե չի ճանաչում, ինչ անենք։ Եվ երևի արդեն մեր ժամանակը սպառվում է, բայց մեկ դիտարկում, հա, այսինքն մենք այնուամենայնիվ մի քիչ տարբեր իրավիճակում ենք, որտեղ Ամերիկան ընդունել է, այսինքն այն ամենակարևոր վտանգը մեծ հաշվով, որից Թուրքիան միշտ այդպես եւ որը մեծ հաշվով նաեւ հենց ամերիկյան կողմի համար գործիք էր կիրառվում Թուրքիայի դեմ, արդեն այդ գործիքը չկա, այսինքն Ամերիկան ճանաչել է ամենաբարձր հնարավոր մակարդակով Գերմանիան ճանաչել, այսինքն ամենաբարձր Ռուսաստանը ճանաչել է, այսինքն ըստ էության այստեղ արդեն իսկ այդ մասով մենք էլ զիջելու տեղ չունենք, հա, այսինքն ինչ է զիջենք, եթե խոսելու բան չպետք ունենանք այդ ճանաչել, այսինքն հենց որ խոսենք, մենք ընկնելու ենք թանկարդին ճանաչել, դրա համար պետք չէ խոսել։ Մեր այս գործընթացի հատկապես արցախյան գործընթացի, ես նկատի ունեմ, ներողություն եմ խնդրում, որ դիտողներ ճիշտ հասկանան, ոչ թե չպետք է ընդհանրապես խոսել, թուրքերի հետ չպետք է, եթե այո որ ճանաչումը եւ ճանաչման գործընթացը իսկապես առաջ մտա։ Տեսեք, այս ամեն ինչ մենք քննարկում ենք, ինքը կարող է զարգանալ այնպես այս իր ներքին տրամաբանության մեջ, հա, փորձենք հասկանալ այդ տրամաբանությունը, փորձենք կանխատեսել, բայց մի շատ կարևոր ջոկեր կա այս գործընթացում, որը մեծ ազդեցություն կարող ունենալ ընդհանրապես մեր տարածաշրջանային իրողությունների վրա, դա հիմա երացող ուկրաինական հակամարտությունն է, եւ Ռուսաստան արևմուտք հարաբերությունների ճշգրտման գործընթացն է, որը մտել է կարծես թե այսպես ֆինալային, հա, ինչ որ այսպես եզրափակիչ փուլ։ Ռուսաստանը ուլտիմատումի մակարդակով արևմուտքին ներկայացրել է պայմանագրեր, որ ասել է՝ դուք չպետք է հետ սովետական երկրներում ՆԱՏՕ-ի ինֆրաստրուկտուրա ունենաք։ Եվ մենք գիտենք, որ թեկուզ Ուկրաինան մի մոտարպես, չգիտեմ, մի քանի հազար կիլոմետր Հայաստանից հեռու է, հա, բայց ուկրաինական գործընթացները մենք տեսել ենք ինչպիսի ազդեցություն են ունեցել մեր վրա 2013-14 թվականին ուկրաինական ճգնաժամի արդյունքում Հայաստանը հայտնվեց ԵԱՏՄ-ում։ Հիմա պետք է հասկանալ, սա եւս այսպես մեր քննարկման ավարտին նաեւ մտածելու առիթ, հա, թե ինչ ազդեցություն կարող է ունենալ հիմա այդ ճգնաժամի առավել խորացումը եւ այն, որ կարող է ինչ որ պատերազմ տեղի ունենալ եւ ավելի ուժեղ պատերազմ Ռուսաստանի եւ Ուկրաինայի, իրականում Ռուսաստանի եւ նաեւ ինչ որ արմով արևմուտքի միջեւ, հա, եւ այստեղ բոլոր խաղակարտերը միանգամից կխառնվեն, այլ մտածել թե Թուրքիան իրեն ինչպես կպահի, դրանից հետո Ադրբեջանը ինչպես, Հայաստանը ինչ դիրքերում կհայտնվի, Ռուսաստանը ընդհանրապես տարածաշրջանային ինչ քաղաքականություն կարող է վարել եւ այլն, այստեղ մի փոքր դժվար է եւ սա համապատասխան կառույցների համար կարծում եմ մտածելու առիթ է, որովհետև շատ ինտենսիվ պետք է խոսեն ռուսական կողմի հետ, թե նրանք նախ ինչ են պատրաստվում անել այնտեղ։ Եվ երկրորդը, դրա արդյունքում քաղաքականություն տարածաշրջանում ինչպիսին կլինի, հա։ Այստեղ Ռուսաստանի դերակատարման պահը գուցե այդքան, այսինքն մեր կողմից խոսելու իրենց հետ եւ այլն, այդքան գուցե կարևոր չի, որքան Թուրքիան է դառնալու տարածաշրջանում բավական լուրջ դերակատար, եւ այստեղ է ամենամեծ վտանգը։ Այսինքն, բայց եթե իսկապես կախված է, թե ինչպիսի զարգացում կլինի, որտեղ այդտեղ մենք կարող ենք նաեւ շահել արևմուտքը, ըստ էության հիմա Թուրքիային ամեն ինչ անելու աջակցելու, որպեսի բավական լուրջ հակակշիռ դառնա Ռուսաստանի։ Եվ այստեղ մենք բնականաբար բավական վատ վիճակում կարող ենք հայտնվել, բայց մյուս կողմից, եթե ռուսական կողմը շատ ավելի կոշտացնի իր դիրքորոշումը, շատ բարդ իրավիճակում կհայտնվենք, այսինքն իսկապես վտանգավոր է, բայց Թուրքիայի դերակատարումը այստեղ մեծանալու է։
տարածաշրջանը մեր այդ առումով մենք շատ ենք այսպես խոսում սուվերենությունից, ինքնուրույնությունից եւ դա կարեւոր է մեր տեսանկյունից, բայց մեծ խաղացողների համար հետեւյալն է, հա, իրենց մոտավորապես պատկերացումները, ով կփծածկի տարածաշրջանը կրիզիսային ճգնաժամային իրավիճակների ժամանակ, ում անվտանգության համակարգը եւ ուժերը կբավականացնեն, որպիսի կանգնեցնի այնպես, որ տարածաշրջանում քիչ թե շատ իրավիճակը կայուն լինի եւ ինքը զբաղվի այլ խնդիրներով, կամ կարող է ընդհանրապես հակառակը լինել եւ այստեղ էլ աստված մի առած չէ, իրավիճակը կարող է պայթել, որովհետեւ ռուս-թուրքական շահերի հետագիծը սկսում է Ուկրաինայով, գալիս է միջին արևելք, մեր տարածաշրջան, հետո ձգվում է միջև Ասիա։ Այս առումով բավականին վտանգավոր հերթական իրավիճակն է ստեղծում, չգիտեմ դա հնարավորություն է, թե չգիտեմ նոր վտանգներ են, դա պետք է անպատասխան կարույցները գնահատեմ, բայց որ շատ լուրջ մարտահրավեր է, այո, առավելապես ռիսկ է, բավական մեծ ռիսկ է Եվրոպայի տարածաշրջանի համար, մեր տարածաշրջանի համար, դա միանշանակ է։ Ես ուղղակի կարող եմ ավելացնել, որ նման իրավիճակներում խոշոր պետությունները սովորաբար փոքր պետությունների հաշվին միմյանց լավություններ են անում։ Այնպես որ ես միշտ, երբ որ անդադար միշտ պնդել եմ, ասել եմ, որ թուրքերի հետ պետք է խոսել, այն նաև այսօրվա համար եմ ասել, երբ որ դու գոնե կարողանայիր ունենալ մի խողովակ, որով դու կարողանայիր իրենց հետ խոսել, հասկանալ ինչ եմ մտածում, հասկանալ ինչ է, այո, բացի դա, իրենց հետ խոսելը անվտանգային թեկուզ փոքր, բայց էլի լծակ է քո ձեռքում, երբ որ դու կարողանում ես խոսել, այո, քո համար շատ թշնամի, պատմական թշնամի, ցեղասպանություն իրականացրած, բայց ինչ ասեմ, դժբախտաբար հարևանիդ հետ, սա է իրավիճակը, եւ դրա համար իհարկե ցանկալի կլինի, որ այս բախումը, արևմուտք Ռուսաստան բախումը չվերածվի նոր պատերազմի, ինչը չեմ պատկերացնում, թե ինչ վտանգներով էլի նաև մեր տարածաշրջանի եւ մասնավորապես հայ ժողովրդի համար։ Շնորհակալություն։ Մեր հաղորդումը մոտեցավ իրավարտին։ Քաղաքական շաբաթներ եթերում, որի ընթացքում քննարկեցինք Հայաստանի շուրջ կատարվող կարևորագույն իրադարձությունները։ Մինչ նոր հանդիպում։